Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 31։ Ինքնուրույն աշխատանք 25 րոպե տևողությամբ։ Գտիր անհայտ հանելին։ 824-ից հանած 800 = 518։ Մենք հիշում ենք, անհայտ հանելին գտնելու համար պետք է նվազելից հանենք տարբերությունը։ Հետևաբար, 824-ը հավասար է 824-ից - 518։ Բանդակը հավասար է կգրեք պատասխանը։ Վարժություն 2։ Որ դատողությունն է ճշմարիտ։ Որքանով մեծացնում ենք գումարելին, այդքան անգամ մեծանում է գումարը։ Այս դատողությունը ճիշտ չէ։ Որքանով մեծացնում ենք նվազելին, այդքանով մեծանում է տարբերությունը։ Դատողությունը ճիշտ է։ Այստեղ բացատրելու ինքնոր բան չկա, բարզապես պետք է սովորել նախոր դասերի ընդհանած կանոնները։ Վարժություն 3։ 3 արկոմ միասին կար 750 zoom վաճառողը առաջին արժից վաճառեց 125 ծու, որք զու։ Որքան զու մնաց դեռ վաճառելու։ Մեկ գործողությամբ խնդիրը։ Եթե 3-ը միասին կա 750, ապա 750-ից կհանենք վաճառվածը եւ կստանանք թե որքան է մնացել վաճառելու։ Հաշվիր 382-ին գումարած 177, գումարած 18 գումարած 23 արտահայտության արժեքը։ Արտահայտության արժեքը հաշվելու համար պետք է հիշենք գումարման տեղափոխման եւ զուգորդական օրենքները։ Այսինքն պետք է նախ գումարենք այն թվերը, որոնց գումարումը մեզ համար ավելի հեշտ է։ Օրինակ, առաջին հարցով կգումարենք 177-ին 23, քանի որ 7+3 գումարելիս ստանում ենք 10։ Իսկ երկրորդ հարցով կգումարենք 382-ին 18։ Կապչունի Որ գործողությունը առաջինը կկատարեք՝ գումարելիների տեղերը փոխելիս գումարը չի փոխվելու։ Անծրիտ դրված թվերից ամենամեծը՝ 542 399 88 209։ Քանի որ թվերից 3-ը յերանիշ են, իսկ մեկը երկնիշ, հետևաբար երկնիշ թվը ամենափոքրն է։ Իսկ յերանիշ թվերից ամենամեծը գտնելու համար նայում ենք հարյուրավորների կարգին։ Որ թվը մեծ է։ Որ հարյուրյակը մեծ է, այդ թվն էլ մեծն է մեզ մոտ ամենամեծն է։ 5, 3 եւ 2 թվերից մեծը 5-ը, հետեւաբար մեզ մոտ ամենամեծ թիվը 542-ն է։ Իսկ հաշվիր վաստակած դիմավորները ըստ աղյուսակի։ Վարժություն 188։ Արան 1 գրիչի եւ 2 տետրի համար վճարեց 230 դրամ։ Հաշվիր թե հայկը որքան վճարեց 1 մատիտի եւ 2 տետրի համար, իմանալով, որ մատիտը գրիչից 20 դրամով էժան է։ Արան 1 գրիչի եւ 2 տետրի համար վճարել էր 230 դրամ։ Հայկը գնել էր 1 մատիտ եւ 2 տետր։ Ընդհանരെ հանման գործողություն ենք կատարելու, քանի որ տետրերի քանակը նույնն է՝ 2 տետր։ Հետևաբար մենք պետք է գործ ունենանք միայն մատիտի ու գրիչի հետ։ Իսկ քանի որ մատիտը գրիչից 20 դրամով էժանer նշանակում է մեր ընդհանուր գումարից ընդհանരെ կհանենք 20 եւ կստանանք թե որքան գումար վճարեց հայկը։ 230-ից հանած 20։ Արամը 1 գրկի եւ 1 գնդակի համար վճարեց 760 դրամ։ Հաշվիր թե Սուրենը որքան վճարեց 1 օրագրի եւ 1 գնդակի համար, իմանալով որ գիրքը օրագրից 120 դրամով թանկ է։ Դարձյալ խնդրի լուծման տարբերակը նույնն է։ Գնդակը նույն գինն ունի երկու տղաների դեպքում էլ իսկ քանի որ գիրքի օրագրից 120 դրամով թանկ է հետեւաբար ընդհանուր գումարից կհանենք այդ 120-ը եւ կիմանանք Սուրենի գնումների արժեքը 760-ից հանած 120։ Վարժություն 189։ Վերականգնի՛ր անհավասարությունը։ Գումարի ո՞ր հատկությունը կիրառեցիր։ Առաջին տարբերակում Պետք է գտնենք այնպիսի թիվ, որը մեծ կլինի աչ կողմում գրված թվից։ Քանի որ 2100-ի հարյուրյակներն էլ 6-ով են սկսվում, հետեւաբար տասնյակը պետք է այնպիսի թիվ գրենք, որը 7-ից մեծ կլինի։ Կարող ենք գրել եւ 8, եւ 9։ Կստանանք 684-ը, մեծ է 670-ից, թիվը լինել գրենք կարևոր չէ, որովհետեւ տասնյակներով արդեն առաջինը մեծ է երկրորդից։ 428-ը փոքր է 428-ից ցածր ցանկացած թիվ կարող ենք գրել։ 428-ից ցածր եւ 400-ից բարձր ցանկացած թիվ կարող ենք գրել։ Քանի որ դրված է մեծի նշան, հարյուրակները հավասար են, իսկ միավորների خانակով աճող մի թիվը ավելի մեծ է, հետեւաբար տասնյակները պետք է գրենք այնպես, որպեսի առաջին թիվը մեծ լինի։ Օրինակ 865-ը մեծ է 847-ից։ 567-ը փոքր է, կարող են գրել նույնիսկ 568, ընդամենը միավորի տարբերություն տալ։ Կարող են տասնյակն ավելի մեծ գրել 571, օրինակ։ Մյուս հավասարության մեջ հարյուրյակները եւ միավորները հավասար են իրար, հետեւաբար պետք է այնպես անենք, որ պեսի առաջինը մեծ լինի։ Առաջին տաբերակում կարող են գրել 5, աջ կողմում կարող են գրել 4, օրինակ։ 354-ը մեծ է 344-ից։ 713-ը ունենք աջ կողմում, ձախ կողմում կարող ենք 100-յակը մեծացնել կամ 10-յակը մեծացնել։ Օրինակ 805-ը մեծ է 713-ից։ Կարող եք գրել ցանկացած թիվ, parzapes այնպես անել, որ ստացված անհավասարությունները ճիշտ լինեն։